Cavurcan bağırıyor. Nah, uzun hem tekrarcuna tekrar mi kanıyorpe? Mer hayır nakti u erkekiyet kafat. Asam inç ayrel, inç vicaka. Teto meyatelik karavur temaka kusang. Uremen neyek? Mi tasor araç? Քաղաքը դիտավորել չեմ նշում, երկրորդ թեմային որ անդրադառնամ, կհասկանաք ինչի համար չեմ նշում։ Այդ քաղաքի տերորը հետ խոսալու ժամանակ ինքը ասաց, որ երեխեք կան, որ ում մայրը ու մորքուրը տան մեջ ստարած մտել է տան մեջ ու երեխեքի աչքի դիմաց մորն ու մորքուրին սպանել է, երեխեքը փարկածու սաղ են մնացել, հիմա մեր մոտ են, մենք աշխատում ենք, որ փաստաթղթերի հարցը լուծենք, խնամակալությունը տատի պապի վրա, որ կարողանան երկրից դուրս գան, գնան ապահով տեղ, այսինքն Ուկրաինայից դուրս գան, գնան ապահով տեղ։ Մենք չգիտեինք, որ այդ երեխու պապան կենթանի է, գիտեինք, որ անհետ կորած է ու ամենայն հավանականությամբ ենթադրում էինք, որ զոհվել է։ Բայց այսօր շատ-շատ մարդ, երբ որ ուղարկեց հետի, իմ մոտի թղթերով, անազգանուններով, հայրենիներով, դե կա, ովքեր են անհետ կորած, ովքեր են, ինչ են, ազգանունն ու հայրենիները բռնել դեպքում, միանգամից կապ տվեցի տերորի հետ, ճշտեցինք, պարզվեց, որ այդ երեխեքն են, վիդեոն նկարեցի, ինձ զանգեց, այդ մեր աղբյուր, հալալ աղբյուրը, խոսացինք, ուրեմն նայեք ինչ է կատարվում։ Այդ տղեն հիմա մի քանի օրից, արդեն 4-5 օրից կլինի Երևանում, մնացած արդեն փաստաթղթային հարցեր են կլուծենք, երեխեքը կհասնեն իրենց հորը։ Հիմա ասեմ կարևոր թեմային։ Եթե նկատել եք, ես երբեք իմ վիդեոների մեջ ոչ ռուսական, ոչ ուկրաինական պրոպագանդա չեմ տարածում։ Իմ մոտ կան 1000-ից ավել վիդեոներ, որտեղ որ ցույց են տալիս, որ ռուսներն են ինչ որ մի բան անում, կամ որտեղ որ ցույց են տալիս ուկրաինացիներն են մի բան անում։ Քանի որ ես ոչ այդքան ժամանակ ունեմ, ոչ էլ ինձ ընդհանրապես հետաքրում է ռուս-ուկրաինական պատերազմի կեղտերը, որովհետև պատերազմը դրա հետ մեկտեղ գնում է տեղեկատվական մեծ պատերազմ, ֆեյքերն ու իրականությունը իրարից տարբերելը շատ դժվար է ու անշնորհակալ գործ է, ու մեծ հաշվով ինձ կոնկրետ ինձ հետաքրքրում են մենակ Ուկրաինայում գտնվող հայերը, որ իրանք ապահով դուրս գան այդ երկրից, կամ եթե մնում են այդ երկրում, ապահովել են իրանց ոչ մի բան չլինի։ Ու ինչ է կատարվել այսօր, այսօր դրել եք, տարածում եք մի հատ վիդեո, իմ վիդեոն տեսակ, ես ասեցի այդ տղու վիդեոից կտոր չդրեցի, որ ինքը ասում է, որ սենց է։ Դուք դրել եք, տարածում եք մի հատ վիդեո, որ հիմիկվա դրությամբ կարող է մի քանի օրից մեզ փաստի առաջ կանգնացնի։ Այսինքն փաստի առաջ կանգնացնի ինչ առումով։ Հիմա այդ երեխեքի պապան կենթանի է, Ուկրաինայում ոչ մի պետական մարմին բնականաբար նորմալ չի աշխատում, խնամակալության հարցը շատ դժվար է լուծվելու այդ տատի պապի։ Հիմա եթե պա եկավ նենց, որ այդ երեխու պապան պտի գնա այդ երեխեքին վերցնի երկրից հանի դուրս, դուք պատկերացնում եք ձեր այդ տարածած վիդեոն, Հայաստանի են լուրջ նորմալ կայացած ռադիո կայաններով, նորմալ կայացած սայթերով, ասենք նես չի էլի, որ ինպես ինչ-որ մեկը վիդեո է դրել, որ հետո ասես աղբյուր, դե ինքը իրա կարծիքն է հետ են լտի, ո բան չի, լրատվական կայքը դրել է վիդեո է տարածում, որտեղ այդ տղեն մեղադրում է Ուկրաինայի իշխանություններին իր ընտանիքը կորցնելու մեջ։ Հիմա կմտածեք, կասեք, բա ինչի է տես բան ասում, բա մարդը իր կնգանը կորցրել, մտածել է կնիկն ու իր երեխեքը մահացել են, ինքը լրիվ իր համար միևնույն է, ինչ կլնի իր հետ, ոնց կլնի իր հետ, դուք իր հոգեվիճակը մի հատ պատկերացրեք, մի վարկյան ուղղակի ձեզ դրեք այդ տղու տեղը, ու ինքը Ռուսաստանում է,
ռուսական բլոգերների, ռուսական զորքի, ռուսական սենսնենցի բան, ինչ էի կարծում, եթե ինքը իրականում նույնիսկ չի տեսել, որ ուկրաինացիք են կրակել, կամ ռուս տեսելա, որ ռուսներն են կրակել, ինքը բնականաբար չէր ասել, որ տենցա։ Ու այդ շատ նորմալ է։ Ու դուք դրել եք այդ վիդեոն սաղովի տարածում եք, սաղը տարածում եք, հիմա հետո էլ կոմենտարիաների մեջ, մարդկանց կոմենտների մեջ, վիդեոների դրած կոմենտների մեջ, որոշ մարդիկ կան, նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ Ուկրաինայում եղել են հայ համայնքի ինչ-որ ներկայացուցիչներ կամ եսիմ ինչ-որ, դրել եք, գրում եք, թե այդ երեխեքի գտնվելու վայրը որտեղ է։ Հիմա դուք ինչքանով եք կարանալու ապահովեք, երաշխավորեք այդ երեխեքի անվտանգությունը, որ հանկարծ ինչ-որ մի հատ նացիոնալիստ կամ եսիմ ինչ, ես էլի չեմ ասում, որ կան այդ նացիոնալիստները, բայց մենք չգիտենք, չէ՞, կան թե չկան այդ նացիոնալիստները, բա որ լինեն, ասենք 100 հոգի նացիոնալիստ են սաղ Ուկրաինայի մեջ, հիմա պատկերացնում եք այդ նացիոնալիստները գնան այդ երեխեքին վնաստան, ում խղճի վրա է մնալու այդ ամեն ինչը, հոր որ տենց արտահայտություն արա, թե այն մարդկանց, ովքեր որ այդ վիդեոն տարածել են, կամ հիմա որ այն մեր հայերին ընդեի բնակվող, մեր այն մնացած հայերին, որ հիմա սկսեցին նեղացնել, ասեն դե տեսեք գնում եք Ռուսաստան, ասես բաներ եք խոսում, ո՞ր մեկը դեք պատասխան տալու։ Դուք չեք հասկանում, որ Ադրբեջանը այսինչ առիթները ման գալիս, որ ըստ իրեն Սուերը մեր аэроպորտում կանգնած, արդեն վիդեոներ են դրել, թե մեր Սուերը ոնց են Երևանից թռնում հասնում միջով Ուկրաինա։ Լավ, դուք ոչ չեք կարող պատկերացնել, դուք լուրջ կայացած կայքեր եք, ռադիո կայաններ եք, հազարավոր, միլիոնավոր դիտումներ եք ունենում, դուք ոնց ձեր ուղեղը չի հասնում։ Այդ մարդիկ կան, ովքեր որ այդ վիդեոն իրանց մոտ տեղադրել են, ովքեր այդ մարդիկ իմ հետ խոսացել են հազար անգամ Ուկրաինայի հարցով, իրենք լավ գիտեն, որ ես այս 40 քանի օրվա մեջ փառք ասու, ստեղծել ենք մի հատ նենց շղթան, մի հատ նենց խումբ ենք ստեղծել, որ 90% բոլոր հարցերին կարող ենք պատասխանենք, եթե մարդ է պետք գլում գտնելու, 90%-ով գտնում ենք։ Այդ մարդիկ իմ հետ խոսացել են հազար անգամ, փոխանակ ինձ մի հատ հարցն եք, ասեք ախպերը, տեղեք ես ես երեխեքից, վերցրել եք, դրել եք ձեր մոտ, հա, բան չունեմ ասելու, մարդիկ կան կարողա չեն մտածել այդ մասին, ժողովուրդ ջան, խնդրում եմ ձեզ, մի անգամ էլ էլի հուշում եմ, ցավները տանեմ, դուք գործ չունեք ռուս-ուկրաինական պրոպագանդայի հետ, դուք այդ ամենից հեռու մնացեք, մենք այդքան հզորություն չունենք հիմա, որ գլուխներս մտցնենք ուրիշի կռիվների մեջ, ցավները տանեմ, մի արեք, մենք ընդ էլ 500,000 բնակչություն ունենք, 500,000 ընդ էլ ունենք, 2,5 միլիոն ընդ էլ ունենք, դուք հասկանում եք 3,000,000 հայի վտանգի տակ եք դնում, մի արեք, տենց բաներ հեռու մնացեք, զերծ մնացեք, մի հատ ներքին կարկերով փորձեք ճշտեք, եթե չկարանանք այդ մարդկանց գտնենք, եթե չկարանանք այդ ամեն ինչ անենք, էլի դրեք, դնելուց ձև կա, այդ տղու նկարը դրեք, ասեք այս տղեն, այս մարդը իր երեխեքին է ման գալիս, ոչ թե լրիվ վիդեոն դրեք, իրանք ինքը ինչ ասում, ինքը ուրիշ տարբերակ չունի, դե ոչ մի բան ասելու, հասարակ պարզ բան է, այդ նույնն է, ոնց որ մեղադրես, ասես ասենք մեր գերիները Ադրբեջանում ինչ որ մի բան են ասել, ասենք լավ, Են մեկը ֆայմում եք, ուղեղները հասնում է դրան, բայց ես մեկը ինչի՞ չեք մտածում, ինչի՞ եք մարդկանց ճակատագրերի հետ խաղում, մի քանի 100,000 լայքերի կամ եսիմ ինչերի համար ընտանիքները քանդում, մարդկանց ճակատագրերի հետ եք խաղում, չի կարելի, մարդկանց կյանքերի հետ եք խաղում դուք, լավ այդ լայքը ձեզ ի՞նչ է տալիս, ես չեմ հասկանում, այդ կոմենտ լայք, այդ վյուերը ձեզ ի՞նչ է տալիս, որ իմանա միլիարդներ եք աշխատում, կասեմ լավ մարդիկ, եսիմ ինչի համար են անում, ցավները տանեմ, խնդրում եմ ձեզ, խոսք եմ տալիս ձեզ, այն ինֆորմացիան, որ ես ունեմ, այն ինչ որ ես արել եմ ես 45 օրվա մեջ ու չեմ բարձրաձայնել, չեմ դրել ոչ մի տեղ, խոսք եմ տալիս ձեզ, պատերազմը պրծնելուց հետո կուղարկեմ ձեզ ձեր անուններով, որ դուք եք արել այդ ամեն ինչը, դուք եք դրանք սա հրապարակեք, խնդրում եմ ձեզ, մարդկանց կյանքերի հետ մի խաղացեք, մարդկանց ապագայի հետ մի խաղացեք, մարդկանց երեխեքի կյանքերի հետ մի խաղացեք, խնդրում եմ ձեզ, մի արեք տես բաներ, կոմենտների մեջ, ոչ մի տեղ, եթե նույնիսկ գիտեք այդ երեխեքը որտեղ են, չգրեք հանկարծ իրանց գտնվելու վայրը, չգտնեք, փառք աստծո, մենք տենց ուժեղ տղեր ունենք ընդ, մենք տենց ապավ տեղ ենք պահում այդ երեխեքին, որ իրանց ոչ մեկ չի կարա մոտիկ գնա,
Հա, բայց ոչ չեն կարա մենք 100 օկանոս բատալյոնի հետ պատերազմ սկսենք, այդ ինչ է, տերեխեքին պահենք, ինչա դուք չեք կարում, ձեր վրա կոմենտներում գրում եք, թե տերեխեքը որտեղ են։ Խնդրում եմ ձեզ, մի արեք դες բաներ, նմանատիպ վիդեոներ, նմանատիպ տեսանյութներ տարածելուց միշտ հիշեք, որ մենք 3 միլիոն մարդ ունենք այդ երկու պետության մեջ։ Չդնեք էլ ոչ մի բան, ոչ մի տեղ նմանատիպ պրոպագանդա, եթե ռուսները ապացուցում են, որ ուկրաինացիք են գազան, ուկրաինացիք ապացուցում են, որ ռուսներն են գազան, գործ ունեք, այդ ձեր կռիվը չի, այդ ձեր գործը չի, մի արեք, հեռու մնացեք տես բաներից, լավ մնացեք ժողովուրդ ջան, հետագայում այս թեման փակված ենք համարում, այս թեմայի մասին էլ ինձ ոչ կգրեք, ոչ բան կանեք, իմացեք երեխեքը շատ լավ են, պապան էլ մի քանի օրից Հայաստանում կլինի, իրանք իրար հետ խոսացել են, ամեն ինչ նորմալ է, բարեկամները տեղյակ են, տատին պապին տեղյակ են, սաղ տեղյակ են, ամեն ինչ նորմալ է, այս թեմայի մասին էլ ընդհանրապես ոչ ինձ գրեք, ոչ էլ դուք քննարկեք, մոռացեք այդ թեման, երբ որ երեխեքը ապահով կլինեն Եվրոպայում կլինեն, թե Հայաստանում կլինեն, թե որտեղ կլինեն, այդ ժամանակ ես ձեզ խոսք եմ տալիս, այդ երեխեքի ու իրանց հոր, տատու, պապու այդ նկարները, վիդեոները սաղ կդնեմ, սաղդ կնայեք, մենակ թող այդ երեխեքը ապահով հասնեն տեղ, դրանից հետո նոր ամեն ինչի մասին ձեզ կտեղեկացնեմ, վերջ, այս թեման փակվավ, լավ մնացեք, խնդրում եմ ձեզ, մի բան անելուց առաջ մտածեք, նոր արեք, ցավները տանեմ, լավ մնացեք, խոսենք.